Зачем вы это делаете над старым человеком, надругаетесь? Ну. Для них нету старый, молодой. Они своего родителей не уважают. Они мне будут уважать. Они своих родителей не уважают. Мать их родила, кормила. Представляешь? А, Ты мне надарил кучу цветов, свозил меня в зоопарк, показал мне подводный мир океана, не знаю, подарил мне золотую цепочку, лабутены, отдал наряд и машину пригнал. Все, куда дальше мы летим? Вот, это Летим солдат на самолете в ЗАГС, да? Видишь, солдат Путина что творит? Машину кинул, да, серебристый Волга. Так это мой муж, он в соседней комнате. А, это муж играет? Да? Ой, привет, привет, братан. Счастья вашей В соседней семье. комнате, он просто не дает мне проигрывать. Счастье, счастье вашей семье. Чтоб были вы счастливы. Чтобы у вас семья была Это слышно, что у здоровая. вас есть, что ваш друг Майкл Джексон? Кто пишет? Ну, вот здесь пишет, что ваш вы друг, у вас был прежний друг, его друг был Майкл Джексон. Вы дружили с Майклом Вот, Джексоном. вот это знаешь, кто пишет? Сумасшедший товарищ. Майкл Джексон, в сравнении мне, он мне внуком годится. Вот это тупой, тупой пишет тебе. Больной человек пишет. Где Майкл Джексон, где я, где первый белорусский, где второй украинский. Ну, видишь, вот такие больные вот. Больные люди. Так вы наоборот сделайте себе монетизированный аккаунт. Сделано, у меня все сделано, я здесь очень много деньги зарабатываю. Каждый месяц TikTok дает. Я здесь про. У меня еще здесь звание про. Одним ударом могу выкинуть страничку к любому. Жалоб вот нажму один раз. Это считается как 100 жалоб. Это не каждому дает. Արեք ինչ տղերք էին արամ, երեք ունեմ, իրանք էլ է որոշում։ Հենա լավ էլ հիշում ես, 15 հազարով, ասես մարդա 15 հազար գցեք, շղշղցրեք։ Էդ իր 15 հազար Հայաստանը։ Եվրոպայից ոնց 15 հազար դրամ ղրկի։ 200 եվրո, 400 եվրո, 500 դոլարները, 100 դոլար, 500 դոլար, 1000 դոլար։ Մերեք ունեմ, երկրորդ օրը արդեն 10 հազար դրզվել էր։ Էմի արի դրանք TikTok-ում արա, օրս կլիրը, որ դիսկանես։ Սովաս պուտանկա մուտանկա ընկած են, ստե կլիրը սուտեն։ Ինչքան պցա վաճառ, ինչքան բոզի տղա գոմի, գյոտ, խելագար լցված են ստե։ Ստե 15 հազարով բան կհավաքեն։ Ասում մարդը 2000 դրամ էդ բան ա դրած, իդրամ ա դրած։ Էն օրը 40 հազար առևտուր արի սասից։ 40 հազարը քանի հոգի ա։ 20 հոգի, 2000 դրամով։ 40 հոգի 1000 դրամով, այ կլիրս դրանց մամանցացի։ Մի հատ բոզի տղա գրել էր, բայց ինչի պիտի անեմ, է։ Ասենք, ես իրան ասի, էլի օրինակը, ասեմ մորդ քունեմ, ասենք մի պարապ կնիկ սոտա տվև, հոտը սառույցի վրա մայթին ընկել ա։ Դու ինչի պիտի բարձրացնես, որ չէ, հապա իհարկե ասում ա, բայց ես ինչի պիտի բարձրացնեմ այդ պարապ կնկան։ Ընկել ա, թող սատկի։ Հա։ Դե գնա, գնա կես մարդ դարի Ղարաբաղները այդ բոզի տղերքի համար։ Ասում մեծ կին ա, ընկել ա ճամփին, չես բարձրացնի, չէ, ինչի պիտի բարձրացնեմ։ Բայց ինչի՞ պիտի ես, ասում է, այդ 1000 դրամ անեմ։ Արա այդ կարգի գանդոն քո հետ կողք կողքի ապրի քո հայրենիքում։ Հա գոնե չի անում կամ ինչ, թողի յանտա, էլի չխոսա։ Դուրսը բան անում, էլի կուլտուրական, ինչու պետք է անեն, բայց խի պարտավոր եմ ես անեմ։ Չէ, մամայի ծծցնեմ, ես էի պարտավոր, որ մինչև մի թուրքի երկաթ եմ ջանիս մեջ ման տալի։ Էդ երեխեքն էին պարտավոր քո համար, որ սպիտակ ֆոսֆորի տակ վառվեին։ Ախ, էդ տեսակը պիտի բզերով, ժանը քերես բզերով է, աղու բիբանը լցես, այ տենց ասեղներով ծակրտես, քերես։ Ինչ սերմից են դրանք, արա, դրանց ծնողներն են այտենց դաստիարակե։